Դրդությանը ասում եմ գնա, թող ինձ հետ միայն մնա, երջանիկ իմ սերը բարի ամենա։ Արի սիրենք քեզ կյանքը, որ կյանքն էլ սիրի մեզ, ապրենք ամեն վարկանը, վերջին վարկանի պես։ Արի սիրենք քեզ կյանքը, որ կյանքն էլ սիրի մեզ, ապրենք ամեն վարկանը, վերջին վարկանի պես։ Սրտի մեջ հուշեր, սերը վերում է մոտ, կյանքը իմ արևոտ, տխրությանը ասում են գնա, թող ինձ հետ միայն մնա, երջանիկ իմ սերը բարի ամենա։ Արի սիրենք ես կյանքը, որ կյանքն էլ սիրի մեզ, ապրենք ամեն վարկյանը, վերջին վարկյանի պես։ Արի սիրենք ես կյանքը, որ կյանքն էլ սիրի մեզ, ապրենք ամեն վարկյանը, վերջին վարկյանի պես։ Բալայան պրոմ մասնագիտացված արտադրամասն առաջարկում է դռների, պատուհանների և շերտավարագույրների լայն տեսականի, շերտավոր դարպասներ, ապակե և ալյումինե կոնստրուկցիաներ, դիմապակի, արտաքին գովազդ, ֆասադային համակարգեր, ալյուկոբոնդե երեսպատում, ինչպես նաև նորույթ Լոռու մարզում, երկաթե և ալյումինե կոնստրուկցիաների փոշեներկում։ Հասցե քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 և Թումանյան 6։ Բալայան պրոմ մեզ կարող եք գտնել նաև Ինստագրամում և Ֆեյսբուքում։ Հեռախոսահամար 033 203 200։ Դավ շին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից, մետաղական և ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ,
ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաք Վանաձոր, բազում Թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր շարունակում են հետևել Ֆորտունա եթերային աշխատանքին, այս պահից բաց սենյակն է Ֆորտունա եթերում ժամանցային, տեղեկատվական ու երաժշտական հաղորդումը։ Այո, բարի երեկո ենք ասում բոլոր նրանց, ովքեր շոկից փախել են դեպի եկել են Վանաձոր, բայց արի ու տես ոնց որ էստեղ էլ է նույն եղանակը, նույն պայմանները եւ նույն տոտ եղանակը։ Բայց հաճելի է։ Ես համաձայն չեմ Ռաֆի ասածին, հարգելի հեռուստադիտողներ, որովհետեւ Վանաձորում հով է, Վանաձորը շրջապատված է լեռներով, սարերով, քարերով, որոնք ապահովում են գոնե թեթև եւ քամին իմիջիայլոց հովեկների քաղաք է Վանաձորը, այնպես որ կարող եք գալ եւ հանգստանալ հարգելի անձրև չլինի, այսպես տոտ եղանակ չի լինի, բայց քանի որ անձրևը Վանաձորի բնավորությունն է, միշտ պետք է գա ամառթե ծմեր։ Ծմերը չնայած չի գալիս։ Ես վստահ եմ, որ Երևանում նույնիսկ կարոտում են վանաձորյան անձրևներին, չնայած երևանյան անձրևներին Վանաձորյանը չի տարբերվում, հատկապես երբ որ քաղաքով սկսում են գետերը հոսել։ Այո, ովքեր որ կարոտում են, բաժանորդագրվեք մեր Facebook-յան ալիքին։ Հարգելի հեռուստադիտող բարեկամներ, այս պահին առաջարկում ենք երաժշտական ողջույնով տեղավորվել հեռուստաէկրանների մոտ եւ միանալ մեր հաղորդմանը։ Հետաքրքիր զրույց ենք խոստանում, իսկ մինչ այդ բարով եկեք բացենք։ Հովացման մասին երաժշտություն չկա, այդ լսենք այսօր։ Չէ, բայց հետաքրքիր երաժշտություն հաստատ կլինի։ Մեր Հայաստանում
Մենք վերադարձանք տաղավար եւ շարունակում ենք մեր եթերը եւ այժմ ներկայացնում ենք մեր հաղորդման գործընկերներին։ Հաղորդման գործընկերն է Բալայան Պրոմը, միակն է Լոռու մարզում, որ առաջարկում է 1000 եւ ավելի գունային գամաների երկաթե եւ ալյումինե կոնստրուկցիաների փոշիներկուն, որը 200 աստիճանի տակ հալվում է եւ չորանում։ Դիմացկուն է տարբեր եղանակային պայմաններին եւ երկարակյաց է 20 անգամ ավել ձեր իմացած սովորական ներկից եւ ամենակարևորը մատչելի է։ Հեռախոսահամարներ 094 203 201 033 203 200 Հասցեն Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39։ Հաղորդման մյուս գործընկերը Դավշին շինարական կազմակերպությունն է, որն առաջարկում է շինարարության հետ կապված ամեն բան մեկ հասցեից գնելու հնարավորություն։ Այսինքն այսուհետ կարիք չկա տարբեր հասցեներում փնտրել այս կամ այն իրը, այս կամ այն գործիք, միջոցներ, որոնք անհրաժեշտ են շինարարական լայնածավալ եւ ինչու՞ չէ փոքրածավալ գործունեություն ծավալելու համար։ Հարգելի բարեկամներ, շինարարական կազմակերպություն Դավշինն ասում է վերանորոգեք ձեր բնակարանը մեծ հետ մաչելի գներով։ Դավշինը գտնվում է քաղաք Վանաձոր, Աղայան 48 կոտորակ 1 հասցեում, հեռախոսամար 0322 466 00 091 0466 00 09 17 26 Դավշինն ասում ենք շնորհակալություն։ Գերազանցվեց այսօր ոնց որ։ Այո։ Փոխարենը քո ռեկորդը գերազանցվեց այսօր։ Ռեկորդը, հա, կամած գերազանցում ռեկորդի։ Եվ շարունակելով ռեկորդակիր այդ խոսակցությունը, ասենք շնորհակալություն նաև Մարիա Բյութի սալոնին, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում, դա բազում թաղամասում է։ Սպասարկվել կարող են ինչպես կանայք, այնպես էլ տղամարդիկ այս հասցեում։ Այո, ինչպես նաև շնորհակալություն ենք հայտնում Դունե Վարդանյան դիմահարդարման ուսուցման եւ բուժական կենտրոնին, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 39 կոտորակ 1 հասցեում հրապարակի հարևանությամբ։ Այո, հայքի հրապարակում է գտնվում Նունե Վարդանյան դիմահարդարման ուսուցման բուժական կենտրոնը, որը նաև ոչ միայն ծառայություններ է մատուցում, այլ ավելի գեղեցկանալու եւ երիտասարդանացնելու նպատակով, այլ նաև մասնագիտացնում է։ Իսկ ուզում ես ասեմ, ով այսօր մեր հյուրը լինելու կամ ովքեր են լինելու։ Իսկ ես կառաջարկեմ։ Այսօրվա մեր հյուրերը լինելու են Իսպանիայի ֆուտբոլի ազգային հավաքականի ֆուտբոլիստները։ Ինչու՞։ Շատ կուզեի տեսնեմ գոնե մեկ անգամ։ Հա։ Գիտես, երազանքները երբեմն նպատակ են ունենում։ Դեպքը չի սա։ Սա դեպքը չի կատարվելու։ Դե ուրեմն դա այնքան էլ երազանք չէ։ Կարող եմ բարևել եղբայրներին գոնե։ Կարող ես։ Բարև ձեզ չեմպիոններ։ Չգիտեմ, ինչ է կատարվում Ռաֆի հետ, ես կփորձեմ առաջիկա րոպեներին պարզել, մինչև հյուրասրահ, հարգելի բարեկամներ։ Մենք իհարկե հրաշալի հյուրեր ունենալու ենք, բայց ոչ Ռաֆի ասած մարդիկ են լինելու, մարդիկ, ովքեր մեր կողքին, մեր հարևանությամբ ստեղծագործում են եւ պակաս տաղանդավոր չեն, այո։ Եվ հիմա հոլովակ, որից հետո մեր գործընկերների հոլովակները, այնուհետև կվերադառնանք հյուրասրահ հատվածում, մնացեք մեզ հետ ալիք մի փոխեք, ես ձեզ կկարոտեմ։ Ես էլ։ Երբ իմ հոգում էլ չկա հանգիստ ու մարում եմ մեջ ամեն ինչ հավատում եմ որ կաս իմ սրտում դու վաղուց ես այնտեղ բնակվում հարած քեզ ես չունեմ տևել ամեն նոր քեզ ուզում եմ տեսնել հարած քեզ կախապարուստվել պարզապես քեզ վաղուց եմ սպասել Սպասում եմ վերադարձին Կարոտում եմ քո ջերմ այվածքին Իմ սրտում ես ամեն վարկյան Երբ չկաս իմ խոհերն են անձայն Աչքերում իմ գրված է սեր Ետարի ու քո շունչը ինձ վեր Տեզ երկինքը ինձ հետ հավասար Անձրևում է գոռում է մի բան
Բալայան Պրոմ մասնագիտացված արտադրամասն առաջարկում է դռների, պատուհանների եւ շերտավարագույրների լայն տեսականի, շերտավոր դարպասներ, ապակե եւ ալյումինե կոնստրուկցիաներ, դիմապակի, արտաքին գովազդ, ֆասադային համակարգեր, ալյուկոբոնդե երեսպատում, ինչպես նաեւ նորույթ Լոռու մարզում, երկաթե եւ ալյումինե կոնստրուկցիաների փոշեներկում։ Հասցե քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 եւ Թումանյան 6։ Բալայան Պրոմ մեզ կարող եք գտնել նաեւ Instagram-ում եւ Facebook-ում։ Հեռախոսահամար 033 203 200։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե եւ ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով եւ փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների եւ ֆիրմաների, սկսած 18000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։
Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո, եթե հենց նոր միացաք Ֆորտունա եթերային ընթացքին, սա Բացենյակն է, մենք շարունակում ենք աշխատել եթերում եւ ինչպես նախորդ րոպեներին խոստացանք, հիմա բացվելու է հյուրասրահի դռները եւ մեր տաղանդավոր հյուրերին ենք սիրով հյուրընկալել։ Չեմպիոնական հյուրեր։ Չեմպիոնական, այո։ Սրիցից այդ էինք ասում, որ ուզում եք Իսպանիայի ֆուտբոլիստներ են գան, բայց ոչ պակաս տաղանդավոր։ Մենք հիմա կպարզենք որքանով են մեր հյուրերը հետաքրքրված քո իսպանացի ֆուտբոլիստներով։ Եվ այսպես սիրով ներկայացնում ենք մեր հյուրերին Վանաձորի Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի դասախոս գեղանկարիչ Արտյոմ Խոյեցյանն է մեր տաղավարում եւ իհարկե նույն քոլեջի ուսանողուհի Էլիզա Տեր-Մովսյանը, ով Արտյոմի սանն է եւ գեղանկարչուհի է։ Բարի գալուստ Բացենյակ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Միանգամից Ռաֆի հարցով սկսեմ, հա, ֆուտբոլի նկատմամբ կա հետաքրքրվածություն։ Ֆուտբոլի նկատմամբ ժամանակին կար, երբ որ ժամանակում էի։ Հիմա ճիշտն ասած այդքան չէ։ Ժամանակի բերումով։ Ժամանակի բերումով կա։ Ահա, շատ Բայց լավ։ նաեւ աղջիկներն են շատ հետաքրքրված դնում, չէ՞, մեկ ֆուտբոլի։ Ես ընդհանրապես հետաքրքրված չեմ։ Շատ լավ է։ Ես միշտ հարցնում եմ, ինչու հասուն մարդիկ վազում են այդ գնդակի հետևից ռավ։ Այդպես էլ չեմ հասկանում։ 22 հոգով։ Այո, այն էլ 22 հոգով։ Ահա, շատ լավ։ Դու մենակ ես, չէ, դու մենակ չես։ Համլետից հետո։ Համլետը դա։ Առասարակ մեր հաղորդումները եթեր են հեռարձակվում հանգստյան օրերին, ուզում հասկանալ ձեր հանգստյան օրերը ինչպիսին են լինում, եթե իհարկե լինում են հանգստյան օրեր, շաբաթ կամ կիրակի։ Հիմնականում որպես այդպեսին մասնագիտության առումով մեր մոտ կամ հանգստյան օր է լիարժեք կամ աշխատանքային։ Երկուսը մեկում, այսինքն մեր աշխատանքը մեզ համար դա լիարժեք հանգստություն է։ Մանավանդ սովորական շաբաթ կիրակի օրերին, երբ որ պետական գործերից ազատված ենք, ավելի շատ ենք աշխատում մեր մասնագիտությամբ, մեր արվեստանոցներում ու ավելի շատ ենք հանգստանում։ Չնայած նրան, մեր գործը սիրելով ես օրինակ որպես դասախոս շատ ավելի հանգստանում եմ լսարանում իմ ուսանողների հետ դասը վարելուց, աշխատելուց, շփվելուց։ Հարգելի հեռուստատողներ, ընդամենը 2 օր առաջ Վանաձորի կերպարվեստի թանգարանում կայացավ նաև անհատական 4-րդ ցուցահանդեսը Արտյոմ Բասենցու։ Ես հիմա մտածում եմ, ինչու դու որոշեցիր միանգամից ազգանունով, հա, ներկայացնել։ Որովհետև բոլոր Արտյոմին ճանաչում են որպես Բասենց։ Դու մեր այնպես ներկայացնես, որ չճանաչ։ Շատերը արդեն գիտեն։ Խոսենք հա այդ ցուցահանդեսի մասով, իհարկե մեր լրատվական թողարկումը անդրադարձել էր, բայց տպավորությունները, ակնկալիքները ինչպիսին են այդ ցուցահանդեսից։ Նախ իմ տպավորությունների մասին խոսամ ինքս իմ նկարների հանդեպ։ Այո, այո։ Կներեք իհարկե մի հատ ճշտում 4 ցուցահանդեսը Մայր քաղաքում։ Այո, Վանաձորում, այո։ Հա, թվով 6-րդ ցուցահանդեսն է, անհատական։ Նախ առաջի հերթին ցուցահանդեսներից ես ինչ որ այլ ակնկալիքներ չունեմ, որպես այդպեսին։ Իմ միակ ակնկալիքը առաջի հերթին ինքս իմ գնահատելն է, այսինքն արվեստանոցի պատերից դուրս, հա, մի քիչ ուրիշ ձև է նայվում նկարների, երբ որ ցուցասրահը ավելի բարվոք վիճակում է եղնում, երբ որ լուսավորությունը անհատական ամեն մի նկարի վրա յուրովի ընտրված է եղնում, ինչպես արված էր մեր պատկերասրահում։ Ես այս մի անգամ ինձանից գոհ եմ, որովհետև մի հատ ուրիշ շրջան եմ սկսել, հա, մեծամիտ չթվա, բայց ես ինքս ինձանից գոհ եմ, բայց ոչ բավարարված։ Իհարկե աշխատելու տեղ միշտ կա, մանավանդ արվեստագետի համար, արվեստագետի իրավունք չունի ասի ես всё պիկին եմ, եթե ինքը ասավ ես պիկին եմ, ուրեմն всё ինքը կարող որ շուտ չանի, այո, ավարտված է։ Ну, парк ասու լավ որ ես ավարտված չեմ։ Իսկ երկրորդ իմ ակնկալիքը իմ հարազատ քաղաքի եւ
քաղաքի հյուրերի կարծիքն է իմ արվեստի մասին։ Ինչպիսին էին, որտեվ դուք նաև ասացիք, որ ոճային որոշակի շրջադարձային վիճակ եք ներկայացրել։ Ինչպիսին էին արձագանքները։ Ճիշտն ասած, արձագանքները ավելին էին, քան ես սպասում էի, որովհետև այդ ոնց ասեմ, որ ավելի ճիշտ եղնի, այդ փոփոխությունը իմ մոտ այդքան չէր երևում, ինչքան որ երևաց մնացած հանդիսատեսի աչքերով։ Որովհետև իրանք ինձ գիտեին որպես գեղանկարիչ այս ոճի մեջ, այս ձևի մեջ, հիմա այս ձևի մեջ որ տեսան, այդ իրանց զարմանքը, իրանց խոսքերը նկարության մասին ավելի տենց որ ինձ ոգևորեց էլի, այսինքն իզուր չէր այդ ռիսկային քայլը, ռիսկային փոփոխությունը։ Շատ լավ։ Դա Էլիզա ջան, ոսենք նայած ես հետ սովորում եք Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջում, որ կուրսում Տեղափոխում եմ 4-րդ կուրս։ Ինչու եք ընտրել այս մասնագիտությունը։ Ընտրել եմ, որովհետև անսահման շատ եմ սիրում նկարել ու հատկապես քոլեջ ընդունվելուց հետո այդ սերը կրկնապատկվել է ու ամեն օր անպայման ինչ որ մի բան նկարում եմ, թեկուզ ինչ որ էսքիզ կամ այսօր ինչ եք նկարել եթերից առաջ։ Այսօր ինչ որ գործ մարդկային ֆիգուրաներ։ Ահա։ Ճիշտ ասում եք, երաժշտապողներ ամեն օր նկարում են Էլիզան։ Հետո շատ եմ սիրում նկարել, հատկապես ֆիգուրաներ, մարդկային կերպարներ ու ընկեր Արտյոմի գույներից էլ ոգեշնչվելով ավելի եմ ստեղծագործություններից մեջ ավելի շատ գույներ եմ օգտագործում։ Օրինակ եմ վերցնում համ կուրսղեկիցս, համ մյուս դասախոսներից։ Շատ ուրախալի քոլեջում անցկացրած այս 5 տարին ինձ թվում է նույնիսկ այդ 5 տարուց հետո ես էլի եմ ուզել շարունակեմ։ Շարունակեք սովորել։ Շարունակեմ սովորել։ Իսկ Բայց մեր քոլեջը։ սա շատ կարևոր հարց է։ Դուք նաև մասնակցել եք, չէ՞, տեսել եք Արտյոմի ցուցահանդեսը եւ ինչպիսի տպավորություն Ընկեր Արտյոմի, Ընկեր Արտյոմի բոլոր ցուցահանդեսները գույներով շատ տարբերվում են մնացած նկարիչների գույներից ու ստեղծագործության թեմաներն էլ ասենց կոնկրետ ընտրված թեմաներ չեն, այլ հանդիսատեսին ոնց որ դիտորդին մտածմունքի մեջ է գցում նկարը, որ դու չես կարող մի րոպեով նայել նկարին ու հասկանալ։ Ժամանակը պետք որ նայես նկարին ու քո հույզերին համապատասխան քո պատկերացումը ձևավորել վերնագրից, չէ՞։ Այո, մտածել թե ինչ վերնագիր։ Հիմա ընկեր Արտյոմականչները փակում է։ Իթեր։ Մենք ուզում ենք հասկանալ, այ որքանով է պահանջկոտ դասախոսը եւ հետաքրքիր է դասախոս եւ ուսանող հարաբերությունները ինչ մակարդակի վրա են դրված, որպեսզի ել ավելի տված գիտելիքները տեղ հասնեն։ Այս տեսանկյունից եմ ուզում ասած կիսվես Էլիզա ջան։ Ընկեր Արտյոմի հետ դասերը լրիվ ուրիշ ձև ընթանում, քանի որ ստանդարտ ասենց դպրոցական դասերը չեն, այլ sense ավելի հանգիստ մթնոլորտում, ավելի ազատ միջավայրում ու ճիշտ է պահանջկոտել է շատ, բայց նաև թողնում է ընթացքում, որ մենք մեր միտքը ազատ թողնենք, որպեսզի կարողանանք ստեղծագործել։ Արվեստագետ մեր հյուրերից շատ ենք զրուցել այս թեմայի մասին, հարթակների խնդիր լինում է, չէ՞, ընդհանրապես ցուցահանդեսներ, գեղանկարիչներն ասում են հարթակներ չեն տրամադրում որպեսզի ներկայանալի դառնան, բայց վերջին տարիներին Վանաձորը ինչպես նկատում ենք ակտիվության մի քիչ փայլում է, այսպես ասած։ Արդյոք դա նպաստում է, որ ցուցահանդեսներ կազմակերպվեն, ոճային փոփոխություններ լինեն ու առասարակ աուռան, ինչպեսին է նպաստում այդ առումով։ Ճիշտ եք նկատել, վերջի տարիներին մանավանդ մեր նկարչության ասպարեզում փոփոխություն կա, որին որ նաև նպաստել է մեր պատկերասրահի տնօրենը Հայկուհի Նավակյան, այս մի քանի տարի է ինչ ինքը տնօրեն է եկել ու բավականին փոփոխություն ա եղել, թե պատկերասրահում, թե ցուցասրահներում ստեղծվել առանձին մշտական, ոչ մշտական ցուցադրություն, այսինքն ժամանակավոր ցուցադրությունների սրահ, հատուկ լուսավորություններով, ինչ որ ոնց որ եւ վերակառուցվեց ի վերջո շենք ավելի լավ պայմաններ ստեղծեց։ Չգիտեմ, ավելի թարմացավ, ավելի նոր շունչ եկավ։ Ու որ
նաև նպաստում է մեր հետևից եկող սերունդներին, որոնք որ ավելի կողքեվորվեն, ավելի սկսեն ստեղծագործել, սիրել արվեստը, սիրել իրենց քաղաքը, չձգտել ուրիշ տեղ, գնալ, մնալ, ձգտել միայն ցուցադրվելու համար։ Էլիզա, ձգտումներ կան դուրս գնալու։ Քանի որ հաջորդ սերունդը հենց դու։ Ուզում ենք ռիվ գցեն Էլիզա։ Ուսման նպատակով հնարավոր է ընթացքում դեռ կոնկրետ չեմ որոշել, բայց ընդհանրապես իմ նկարչական կյանքը Վանաձորում եմ պատկերացնում։ Արդյոք միջավայրը տրամադրող է Վանաձորյան, չգիտեմ, բնությունը, այն ամենը ինչ որ կա շրջապատում, որ դրանով ես պատկերացնում, թե ուղղակի սա քո ծննդավայրն է, դա է պատճառը։ Բնությունը ամեն ինչը տրամադրող է Վանաձորում, հատկապես բնությունը, տեսարժան վայրերն են մի փոքր ավելի քիչ են, քան մյուս քաղաքներում, բայց նկարելու համար մեզ մի տեսարժան վայրն էլ հերի կամ ինչ-որ մի ծառ կամ թուփ, որ մենք անընդհատ նկարենք։ Որ գույներն են ավելի շատ գերակշռում քո նկարներում։ Իմ նկարներում բոլոր գույները, հատկապես վառ երանգները, դեղին, նարնջագույն, կարմիր, մանուշակագույն։ Փորձում եմ ոչ մի երանգ բաց չթողնեմ իմ կտավների մեջ, բոլորը ներառեմ։ Բացառված գույներ կան ձեր կտավներում արդյոք, որոնք կամ քիչ կամ գոնե հնարավորինս Ժամանակ առ ժամանակ լինում են բացառված գույներ, դա ես ինքս իմ վրա էքսպերիմենտներ եմ անում, այսինքն եթե հասկանում եմ սև գույնը, նու հիմնական սևն է շուշուտեն եմ տենց հարվածի տակ, մեկ է սպիտակը, որովհետև իրանք մի քիչ նկարին ավելի խանգարում են, եթե իրան փորձում ես ավելի շատ օգտագործես, ինքը խանգարում է։ Հեշտ տարբերակ է սևով նկար, ասենք, ընդգծել կամ չգիտեմ, փորձում եմ, օրինակ եղել է մի քանի տարի, իմ պալիտրայի մեջ սև ընդհանրապես չեմ ունեցել։ Եղել է ունեցել եմ, չեմ օգտագործել։ Հետո կամած էլի սկսել եմ օգտագործել, սևի տեղ փորձել եմ ուրիշ երանգներ, մուգ երանգներ ստանալ։ Ու կան տենց եղնում են, հա։ Ուսումնական տարին, այսպես ասած, ամփոփվում է արդեն քննությունների շրջան, արդյոք ուսանողները հասել են այն արդյունքին, ինչ որ դուք պատկերացնում եք իրենց քննություններից ելնելով, թե կարելի էր ավելին։ Գիտեք, ես միշտ իմ ուսանողներին էլ եմ ասել, որ այդ քննության համար, գնահատականի համար չսովորել, առավել եւս չնկարել, որովհետեւ ես կարող եմ գտնվել չար մարդ, բոլորին նշանակել բարձր, ու հետո իրանք նոր գնան կանգնեն փաստի առաջ։ Իրանց գնահատականը իրանց աշխատանքն է, որը որ ինձ գոհացնում է։ Ոչ 100% անոց, ոչ 100% ուսանողների մեջ, որը որ նորմալ է, որովհետև կա օրինակ պրակտիկայի մեջ եղել է դեպք, որ մինչև 3-4 կուրս ուսանող եմ ունեցել, որ այ մարդ ասել եմ, այս տղեն խի է եկել, էլի չի մարա եկել, 5 տարի խի է ուզում կորցնի, բայց այսօր մարդը ընդունվել է մի քանի տարի արդեն սովորում է Գյումրի ակադեմիայում անվճար ընդունվել է, ու ինքը սկսեց բացվել է 3-րդ կուրսից հետո։ Թռիչքային ձևով սկսեց բացվել է մարդը ու նենց որ արվեստը նենց բան է, որ ասում են դաժե ընդունելության քննությունը պետք է իմ կարծիքով դաժե բացի կատարողականը ուսանողի հետ աշխատի հոգեբան, այսինքն որ ինքը հոգեբանը մեզ հուշի, մասնագետը հուշի, այս մարդը կարա հետո շարունակի, թե պրոստը եկել է որ դիպլոմ ունենա։ Դա շատ կարևոր բան է իրականում։ Ինչպիսին է այսօրվա ուսանողության աչքը։ Սուր է։ Իրականում սուր է, որը որ նաև նպաստում է այսօրվա աշխարհի բաց եղնելը։ Ու որպես կանոն մեր մենտալիտետի մեջ մի հատ sense բան կա, որ ես չեմ ընդունել, չեմ սիրել։ Այս եկող սերունդն է, շատ լավ սերունդ է։ Միշտ ասել են, այս եկող սերունդը շատ վատն է, բայց չէ, այս մեր եկող սերունդը իրականում մեզանից դաժե լավն է։ Հավանաբար մեզնից առաջել են ասել, այս եկող սերունդը, չէ։ Հա, միանշանակ ասել են, որ սխալ է։ Նախ առաջ երթին մենք պատենք դնում այդ սերունդի առաջ, որ դուք վատն եք, всё, դուք պետք է վատն անեք։ Այդ լամիկոն, այսինքն մենք իրանց ուղղորդեցինք դեպի վատը, չէ։ Որ սխալ է, որ հիմա էլ բողոքում ենք անընդհատ։ Բերեք իրանց ասենք դուք լավն եք, բացի այն որ լավն են իրականում։
թող իրանք ավելի լավն եղնեն, ձգտեն ավելի լավին, ոչ թե ասենք վատն ենք, ձգտեն միջակության ու մնան միջակ։ Ինչ է ուզում այսօր վերսերունդը Լիզա։ Ձեր մասնագիտական տեսանկյունից կարող եք ներկայացնել։ Մասնագիտական տեսանկյունից ավելի շատ հնարավորություններ, որպեսզի կարողանանք ազատ ստեղծագործել, չմտածել նյութը կվերջանա կամ ինչ որ չենք հասցնի նկարենք։ Կցանկանանք ավելի շատ հնարավորություն, որպեսզի կարողանանք ազատ ստեղծագործել, թեկուզ փչացնենք, նորից ստեղծագործենք, որ կարողանանք ստանանք ամենաբարձր արդյունքը։ Դու որպես ուսանող տեսնում ես այն միջավայրը, որը կա Վանաձորում եւ արդյոք դա քո պահանջները բավարարող է օրինակ քո տեսանկյունից։ Կամ եթե չկա ինչի կուզենայր փոխ։ Այո, ինչ լիներ։ Միջավայրը լավն է, արվեստոտ միջավայր կա ինչ որ չափով, բայց ավելի շատ կցանկանայի, որ արվեստին շատ տեղ տային։ Վանաձորում մի քիչ ավելի քիչ է տեղ տալի արվեստին ու շատ կցանկանայի, որ կարողանանք շատ ազատ ցուցադրվել, որտեղ որ ցանկանանք ցուցադրություններ կազմակերպեինք, արվեստի մարդկանց հետ շատ շփվեինք, ծանոթանայինք ու կարողանայինք նրանց հետ աշխատել, որպեսզի նրանցից փորձ վերցնեինք։ Շատ լավ, խոսենք նաև առաջիկա ծրագրերի մասին, ինչ են։ Երեք Արտյոմը ասաց, որ ինքան կանխատեսելի նկարիչ է։ Ես շատ լավ եմ։ Վերջերս օգտվեցիք էլի։ Այո։ Չէ, պարզապես հիշեցում եմ սա։ Այնուամենայնիվ այս տաղավարում գոնե առաջիկա պլանների մոտավոր պատկեր ասենք։ Ինչ ունենք առաջիկա Մանեդիկ։ Ոյ։ Այդ հարցը էլի եք նախորդ եթերներին տվել, որին էլի կարամ նույն ձևի պատասխանեմ։ Ցանկություններ կան, նպատակներ կան, բայց էլի եմ ասում, ոնց որ նորն ասեցի, մի քիչ ժամանակի հետ շարժվել է պետք, մի քիչ ավելի ժամանակից, ոնց ասեմ, առաջ մտածելա պետք, որ հասցնենք անենք այն ինչը որ մեր առաջ նպատակ ենք դրել։ Արվեստագետի համար, կոնկրետ իմ համար նպատակ շատ նկարել, շատ ցուցադրվել, ներկայանալ հանրության դատին, ստանալ քննադատություններ, հետա, ինձ թվում է հետա ուրիշ տենց որ ասեմ, ես ինչ նպատակ կա, չէ։ Շատ լավ։ Էլիզան այս մասով բան ունի ասել։ Չէ, երևի։ Ցանկանում ենք բազմաթիվ հաջողություններ, ուսման մեջ, առաջիկա կյանքում եւ դա Աստված որ օրերից մի օր քո անունը լսենք արդեն որպես ամենաբարձր։ Եվ անհատական ցուցահանդեսով, այո։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հյուրեր։ Ես այնուամենայնիվ առաջիկա բոլոր ձեր նպատակներում, ծրագրերում հաջողություն եմ աղթում։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն, սիրելի հեռուստատեղեր, մնացեք մեզ հետ, մենք շարունակենք մեր եթերը քիչ անց։ Այսպեսի հրաշալի եթերի ցանկ տեսակ չէ, որ խոստանում ենք, ուրեմն ճիշտ է լինում։ Ավելի լավ է, չէ՞, քան քո ֆուտբոլիստները։ Հարգելի բարեկամներ, ես այս պայն առաջարկում եմ շրջել Վանաձորի կերպարվեստի թանգարանով եւ ծանոթանալ մի քանի օր առաջ տեղի ունեցած Արտյոմ Բասենցու անհատական Վանաձորում անհատական 4-րդ ցուցահանդեսի նկարների շուրջ։ Այո։ Գնացինք։ Չեմ եղել ցավոք, ես էլ գնայի։ Հիմա քեզ կուղեկցենք։ Այս նկարն է ձեր ամենասիրելի։ Այո։ Իր բոլոր աշխատանքներն էլ սիրում է, բայց սա մի առանձնահատուկ տեղ ունի եւ ցուցասրահում եւ կյանքում։ Իմ բոլոր շրջաններից հիմնականում դետալներ կան, այսինքն այն շրջանից, երբ որ աշխատում էի թատրոնում, թատերական շրջանից դետալներ կան, աբստրակցիոնիզմից դետալներ կան, ուսանողական շրջանից երևի թե դաժե դետալներ կան։ Չգիտեմ, այս նկարը իմ կարծիքով իմ ամենավերջի գործերից այն բոլոր նկարների միքսն է ու անցում դեպի այս նկարչություն։ Նկարի վրա երկար է աշխատել մոտ 1 տարի։ Նկարչի կողմից անցումային համարվող այս գործը մոտ 3 տասնյակ նկարների հետ տեղ է գտել Վանաձորի կերպարվեստի թանգարանում, որտեղ բացվեց նկարիչ Արտյոմ Բասենցու ստեղծագործությունների ժամանակավոր ցուցահանդեսը։ Կերպարվեստի իր առաջին ուսուցչուհու Մարգո Մանասյանի հետ է կտրում կարմիր ժապավենը։ Յուրահատուկ տաղանդը ուսուցչուհին վաղուց էր նկատել։ Աշակերտներին դնում էին նատյուրմորտ, իր նատյուրմորտը նման չէր մյուսների նատյուրմորտին։
ինքը լրիվ այլ կերպ էր տեսնում այդ ամենը։ Հենց դրանով էլ ինքը մյուսներից տարբերվում էր։ Ու ես միշտ ասում եմ, Արծում, դու ուրիշ ես էլի, դու պետք է նկարես։ Ու այսօր էլ իր նկարները, որ նայում եմ, գիտեք ինչ է, բոլորը կարող են նկարել բնանկարներ, բոլորը կարող են նկարել նատյուրմորտներ, կարող են դիմանկարներ նկարել, մոտենում ես, նայում ես, գնում ես։ Բայց երբ որ նկարին մոտ կանգնում ես, այսպես ուզում ես դու անում դնես նկարին, ուզում ես դու հասկանաս ինչ է մտածել նկարիչը, այ հենց դա եմ ես գնահատում նկարիչների մեջ, որ ասելիքը կա, երկար ես մտածում, ուզում ես անուն մտածես, հենց այդ նկարած նկարին դու ես ուզում անուն մտածես, ոչ թե նկարիչը չի գրել, բայց դու մտածում ես դրա մասին։ Այ հենց դա արվեստն է, իսկական։ Ինքը նկարիչն ասում է, ոճային առումով համարձակ փոփոխության է անցել։ Որովհետև ժամանակաշրջան եմ ապրել դրա համար, փոփոխվելու համար։ Ինձ թվում է աբստրակցիայի մեջ եմ, ֆովիզմից դեպի աբստրակցիա եմ տեղափոխվել։ Աշխատանքները հիմնականում կատարվել են 23 թվականից հետո, իմ վերջին ցուցահանդեսից հետո կատարվել են բոլոր աշխատանքները, ցուցադրված չեն ոչ միտեղ, առաջին անգամ ստեղ են ցուցադրվում։ Ընկերների խոսքով Բասենցու ասելիքը, այսպես ասած, երբեմն նաև ապագայի մասին է, վրցինն էլ ինքնատիպ։ Կար ժամանակներ, որ մենք Բասենցի նկարչությունը ես ինքս դժվար էի ընկալում, բայց ոնց է չէ ընդունված մեկը մեկին խորհուրդ է տալիս, բայց ես զգում եմ, որ ինքը խորհրդի կարիք չունի, ու ինքը գիտի ինչ անում։ Ու երևի 20 տարի անց ես այսօր Բասենցի այդ նախկին նկարները նայում եմ ու ինձ համար մեծ բացահայտումներ եմ անում։ Ու ես զգում եմ, որ Բասենցը ժամանակից առաջ էր թռել։ Զուտ են փաստը, որ չեմ սիրում նկար բացատրել, վերցանել, վերլուծել, վերնագրել դաժե, այդքանը ինձ արդեն բավարար է, որ ես դաժե իմ համար եմ անհասկանալի։ Ու այսօր հպարտանում եմ, որ իմ աշակերտը հասել է այսքան, բարձրացել է այսքան տաղանդավոր, այսքան աշխատասեր է, այսպիսի ինքը ուղղակի սովորական գործեր չի նկարում, հասկանում եք, այս գործերը մնայուն գործեր են։ Ոչ միայն մեր հանրապետությունում, այլ աշխարհում ինքը իր գործերով արդեն հայտնի է դառնում։ Ես հույսով եմ, որ ինքը դեռ շատ ասելիքներ ունի ու շատ եմ ես զարմացնելու։ Արտյոմ Բասենցու 4-րդ անհատական ցուցահանդեսն է սա, որը Վանաձորի կերպարվեստի թանգարանում կմնա մինչև հունիսի 28-ը։ Արի փախնենք ես ամարվա տապից Գնանք հեռու մի տեղ կտրենք մեզ աշխարից Դու երազիս աղջիկ տիեզերքից Այսօրվանից չհեռանաս էլ դու իմ կողքից Արի փախնենք ես ամարվա տապից Գնանք հեռու մի տեղ կտրենք մեզ աշխարից Դու երազիս աղջիկ տիեզերքից Այսօրվանից չհեռանաս էլ դու իմ կողքից Թող տանի ճանապարհը մեզ հեռու տանի Իմ ու քո սերը այս աշխարհում նմանը չունի Թող տանի ճանապարհը ժամանակին Որքան ուրախ եմ, որ սիրել եմ հենց քո տեսակին Սիրտս գտել է իր նմանակին Հենց այն մեկին, ով որ պիտի լիներ իմ կողքին Դու իմ սիրտ մտարճի ժամանակին
Որքան ուրախ եմ, որ սիրել եմ հենց քո տեսակին Սիրտս գտել է իր նմանակին Հենց են մեկին, ով որ պիտի լիներ իմ կողքին Թող տանի ճանապարհը, մեզ հեռու տանի Իմ ու քո սերը այս աշխարհում նմանը չունի Թող տանի ճանապարհը, մեզ հեռու տանի Թող քո հետ ամեն մի վարքյանը խելքահանանի Դե ինչ այսպիսի հրաշալի եթեր ունեցանք այսօր եւ հաղորդումը մոտենում է տրամաբանական ավարտին հաղորդման վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում մեր հաղորդման գործընկերներին Բալայան Պրոմին, որի հասցեն քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1-39 հեռախոսահամարները 094 203 201 033 203 200 շնորհակալություն Բալայան Պրոմին որակյալ ապրանք առաջարկելու համար Ասում ենք շնորհակալություն Դավշին շինարարական կազմակերպությանը, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Աղայան 48 կոտորակ 1 հասցեում, Դավշինը առաջարկում է վերանորոգել բնակարանը մատչելի գներով եւ իհարկե նաեւ որակով։ Հարգելի բարեկամներ, ֆիքսեցիք հասցեն Աղան 48 կոտորակ 1, հիմա էլ ժամանակն է հեռախոսահամարները գրի առնելու 091 04 6600 098 17 26 62 Դավշին շինարարական կազմակերպության ասում ենք շնորհակալություն ասում ենք նաեւ Նունե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնին հաղորդումը սպասարկելու համար Տիգրան Մեծ 39 կոտորակ 1 հասցեում է գտնվում Նունե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնը։ Այո, իսկ Մարիա Բյութսալոնը գտնվում է Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում։ Գեղեցկացեք, պաշտպանեք ձեր մշտական թարմ գեղեցիկ տեսքը եւ վարսերը, չէ՞։ Այո։ Վարսերը նույն ինքը մազերը։ Այո։ Եվ այստեղ կարող են սպասարկվել ոչ միայն կանայք բարեկամներ, այլ նաև տղամարդիկ։ Ես հասկանում եմ, որ դու հարստացնում ես քո բառապաշարը։ Հիմա բոլոր հոմանիշները կհիշես։ Հարգելի բարեկամներ, ես ասեմ նաև, որ մեր հաղորդումը եթե on-line տարբերակով չհասցրեցիք դիտել, off-line տարբերակով կարող եք դիտել եւ հետեւել մեր հաղորդումներին մեր Facebook-յան էջում, մեր YouTube-յան հարթակում եւ իհարկե մեր բոլոր եթերը ամբողջապես կարող եք Ֆորտունա եթերային աշխատանքին հետեւել Հայաստանում Ovio, Team Telecom, Ucom Այո, բջջային օպերատորների հեռուստատեսային ցանցի օժանդակությամբ, ինչպես նաև կաբելային ողջ տիրույթում եւ հիշել նաև, որ ամբողջ մարզում միակն ենք, որն ունենք բարձրորակ հեռարձակում եւ իհարկե ունենք նաև մարզային ստատուս։ Վաղուց արդեն մարզային ստատուս ասված է, դուրս է եկել, այո, հանրապետությունում սպառված է։ Ճյուղավորվել ենք Հայաստանով, ինչպես նաև աշխարհով եւ նպատակ ունենք դեպի արդեն Մարս, Յուպիտեր եւ Սատուրն։ Եվ եթե դուք ուզում եք ձեր այս կամ այն գործունեության մասին խոսել հենց այս տաղավարից, որը կտա ավելի լայն հնարավորություններ ձեզ գտնելու, ձեզ ճանաչելու, ձեր ապրանքատեսակը ներկայացնելու եւ իհարկե նաեւ ձեր արած կատարած աշխատանքը վերլուծելու, ուրեմն ներքևում գրված հեռախոսահամարով կարող եք անպայման կապվել, իսկ այսպես մինչ ներքևում կգրվի հեռախոսահամարը, ես կարող եմ այսպես ասել 099 02 28 կամ պարզապես գրեք մեր Facebook-յան էջին։ Մենք ձեր Ձայնի անջատած են նայում, կարող եք կարդալ հեռախոսահամարը։ Այո։ Միացած են կարող եք չկարդալ, լսել։
Եվ հիշեք, որ մենք ձեզ շատ ենք սիրում, հատկապես ես ձեզ շատ եմ սիրում, հարգելի հեռուստադիտողներ։ Հատկապես Անահիտը։ Այո, հատկապես Անահիտ։ Իսկ դուք գրեք մեր Facebook-յան էջում, թե որտեղ կցանկանայի գնալ էքսկուրսիա։ Օրինակ էքսկուրսիայի տրամադրություն բացվեց հենց հիմա։ Հենց հիմա։ Դե ոչ թե որտեղ շատ կարևոր է թե ում հետ գնաս էքսկուրսիա։ Ես մաղթում եմ բարեկամներ ձեզ հաճելի ու բովանդակ էքսկուրսիաներ ժամանց, ամառային ժամանց, բայց կարևոր է նաև իմանալ թե ում հետ եւ ուր եք գնում։ Կամ եկեք Վանաձոր, եկեք Լոռի հանգստանալու։ Եկեք ձայն հանեք, մենք էլ կմիանանք ձեզ գնանք էքսկուրսիաներ։ Քանի որ վերջի մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք ուզում հանգստանալ։ Չէ, այսօր ինչ-որ բանային չէ։ Կհանդիպենք եթերում հաջորդ շաբաթ, շարունակեք դել ֆորտունա եւ շարունակեք հետևել մեր հաղորդումներին եւ պատճ բոլորիդ։ Բնակիչների բոլորին։ Ես ինքս խաբած, որ քեզ եմ մորցած, ինչքան անայլայն մտա օտար մի վար, ինչպես չգիտեմ, ուսս մի հուշոյեց, նազան չվեց, արդյոք դուներ չզեց, և քեզ հաչերով ու ոգով գմանի, և ես Ինչավոր ժամերով կսարի Հուշերս եկան անցան շարան Ծավերը ստոտ ըմրան Շպիտը ծար դմրան Ինձ մե պոկված կերթա ջեյրան Լավ սպասեմ մեկ վարկյան արդյոք երազերա Եվ քեզ հաչերով ու ոգով գմանի Եվ ես իջաղվոր ժամերով կսարի Եվ քեզ հաչերով ու ոգով գմանի Եվ ես իջաղվոր ժամերով կսարի Բալայան պրոմ մասնագիտացված արտադրամասն առաջարկում է դռների, պատուհանների և շերտավարագույրների լայն տեսականի, շերտավոր դարպասներ, ապակե և ալյումինե կոնստրուկցիաներ, դիմապակի, արտաքին գովազդ, ֆասադային համակարգեր, ալյուկոբոնդե երեսպատում, ինչպես նաև նորույթ Լոռու մարզում, երկաթե և ալյումինե կոնստրուկցիաների փոշեներկում։ Հասցե քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 և Թումանյան 6։ Բալայան պրոմ մեզ կարող եք գտնել նաև Instagram-ում և Facebook-ում։ Հեռախոսահամար 033 203 200։
Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե եւ ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով եւ փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների եւ ֆիրմաների, սկսած 18000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ կու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։